Բարիկեսոր, եթերում Մոամբենը, ես Աքսանա Շարոյանն եմ։ 2023 թվականին մի քանի կարևոր փոփոխություններ են նախատեսվում, փոփոխություններից մեկը վերաբերում է դեղորայքի ռեֆերանդային գներին։ Պետությունը ընթացիկ ամսվանից կսահմանի դեղորայքի գնի առավելագույն շեմը, սահմանված շեմից բարձր գնով վաճառքը կարգելվի։ Փոփոխությունը կվերաբերի 1100-ից ավելի քրոնիկական և ուռուցկաբանական դեղամիջոցներին։ Գների կարգավորումը կատարվելու է երկու մակարդակով, գները կկարգավորվեն մեծածախ և մանրածախ մակարդակներում։ 2023 թվականին սպասվում է եւս մեկ փոփոխություն, վերաբերում է կենսաթոշակին։ Վարչապետի պարզաբանմամբ այն ներառված է պետբյուջեում։ 70 եւ բարձր տարիքի կենսաթոշակառուների կենսաթոշակը բարձրալեռնային բնակավայրերում կկազմի գրեթե 440 լարի, իսկ մնացածներին 365 լարի։ Մինչև 70 տարեկանների կենսաթոշակը կդառնա գրեթե 300 լարի, բարձրալեռնային բնակավայրերում 355 լարի։ Նշենք, ընթացիկ ամսից Liberty Bank-ում կրճատվել է կենսաթոշակային վարկերի վերին շեմը, վարկային փոփոխությունը կատարվել է Մոքալաքեեբի կուսակցության նախաձեռնությամբ։ Հունվարի 1-ից Liberty Bank-ում կենսաթոշակային վարկերի վերին շեմը կազմում է 26%։ Հստացվել են տրանսպորտային արտանետումների զնման պայմանները, CO-ի թույլատրելի սահմանը կազմել է 0.6%-ի փոխարեն 0.55%, ավտոտրանսպորտային միջոցների տեղզնման շրջանակներում կստուգվի նաև աղմուկի մակարդակը, փոխվում է նաև վճարը։ Վարորդը մինչև այս փոփոխությունը վարորդը կրկնակի տեղզնման համար չէր վճարում, փետրվարի 1-ից այն դառնում է վճարովի։ Մարդատար մեքենայի համար վճարվելի գումարը 20 լարի է, իսկ բեռնատարներին և ճամփորդական մեքենաներին 30 լարի, էլեկտրոմոբիլներինը 15 լարի։ Ներքին գործերի նախարարությունը փոփոխություն է պատրաստել սառը զենք կրելու վերաբերյալ։ Խստացվում են սառը զենք կրելու պատժամիջոցները, նախագիծը խորհրդարանի կողմից հավանության է արժանացել։ Ըստ օրենքի բոլոր հասարակական վայրերում սառը զենք կրելը 300 լարի տուգանքի փոխարեն կդառնա 500 լարի և սառը զենքը կկոնֆիսկացվի։ Նշված արարքի կրկնության դեպքում վարչական պատասխանատվությունը կփոխարինվի քրեական պատասխանատվությամբ։ Օրենքը չի վերաբերում այն անձին, ով զենք է կրում անձնական հիգիենայի, սնունդ պատրաստելու կամ ուտելու, մասնագիտական գործունեության, որսի ծկնորսության և ուսամթերք հավաքելու, գյուղատնտեսական կամ անասնապահության համար, ինչպես նաև ազգային տարազ գրելու դեպքում։ Ինչպես պարզաբանել են ներքին գործերի նախարարությունում, վիճակագրության վերլուծության արդյունքներում պարզվել է, որ սպանությունների 53%-ը սառը զենքի հետ է կապված եղել։ Մեստիայում տեղի ունեցած սպանության գործով երկու անձ է ձերբակալվել քննության տվյալներով։ Հունվարի 1-ին Մեստիայի քաղաքապետարանի Էցերի գյուղում առերեսում է տեղի ունեցել, արդյունքում մահացել է երկու հոգի, մեկը վիրավորվել։ Հանցագործության մեջ մեղադրվող երկու անձը տաք հետքերով բերման են ենթարկվել, հանցագործությունը նախատեսում է 10-ից 15 տարի ազատազրկում։ Տարեկան գնաճը նվազել է, դեկտեմբերին այն կազմել է 9.8%։ Բանջարեղենը թանկացել է 27%-ով, հացն ու հացամթերքը 22%-ով, ոչ ալկոհոլային խմիչքները 21%-ով, կաթնեղենը և ձուն 17%-ով, ձկնեղենը 13%-ով, միսը և մսամթերքը 10%-ով։ Հավանաբար այս տարվա ամռանը Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցը կտեղափոխվի նոր հասցե։ Առողջապահության փոխնախարարի պարզաբանմամբ շինարարական աշխատանքները կավարտվեն 2023 թվականի մայիսին, որից հետո այն կհամալրվի ժամանակակից սարքավորումներով։ Մինչ այդ հիվանդանոցը մնում է Ավերսի ֆարմային պատկանող տարածքում։ Նախորդ կառավարությունը 12 տարի առաջ օտարացրել էր տարածքը, բայց առանց ինֆեկցիոն հիվանդանոցի նոր շենք կառուցելու կլինիկայի և Ավերսի ֆարմա ընկերության միջև կնքված վարձակալության պայմանագրի ժամկետը հերթական անգամ լրացել էր դեկտեմբերի 31-ին։ Ռուսական օկուպացիոն ուժերը ռմբակոծել են Ուկրաինայի Դոնեցկի, Սում, Նիկոլաև շրջանները։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցմամբ ռուսզինվորականները հրթիրային հարձակում են գործել Կրամատորսկ քաղաքի վրա։ Սումի շրջանի ռազմական վարչակազմի տվյալներով ռուսական օկուպացիոն ուժերը 70 անգամ կրակ են բացել շրջանի սահմանային կետերի ուղղությամբ։
Ռմբակոծության հետևանքով վնասվել է դպրոց և էլեկտրահաղորդման գիծ։ Անցած 24 ժամվա ընթացքում Ուկրաինայի պաշտպանության բանակի ավիացիան 13 հարված է հասցրել ռուս զինվորների սպառազինության և ռազմական տեխնիկայի կենտրոնացման վայրերին, ինչպես նաև 5 անգամ ռմբակոծել է զինահրթիռային համակարգերի դիրքերը։ Ուկրաինական աղբյուրները ասում են, որ լիկվիտացվել է 400 ռուս զինվորական, իսկ ռուսական աղբյուրները ասում են, որ մահացել է 63 ռուս զինծառայող։ Փետրվարի 3-ին Կիևում տեղի կունենա Եվրամիություն Ուկրաինա գագաթնաժողով։ Այս մասին ասվում է Վոլոդիմիր Զելենսկու և Ուրսուլա ֆոն դեր Լեյենի հեռախոսազրույցից հետո Ուկրաինայի նախագահի աշխատակազմի տարածած հաղորդագրության մեջ։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի հաղորդման հեռախոսազրույցի ընթացքում Զելենսկին և Եվրահանձնաժողովի նախագահը քննարկել են Ուկրաինայի կողմից Եվրահանձնաժողովի հանձնարարականների կատարման հարցը։ Վոլոդիմիր Զելենսկին Ուրսուլա ֆոն դեր Լեյենին տեղեկացրել է Ուկրաինային տրված Եվրահանձնաժողովի 7 հանձնարարականների կատարման մասին կապված Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակի հետ։ Եվրահանձնաժողովի նախագահը նշել է այս ճանապարհին, այս ուղում Ուկրաինայի ձեռքբերած հսկայական առաջընթացը։ Նրանք քննարկել են ընթացիկ տարվա փետրվարի 3-ին Կիևում նախատեսված Ուկրաինա-Եվրամիության հաջորդ գագաթնաժողովի ակնկալվողը արդյունքները և պայմանավորվել են ակտիվացնել նախապատրաստական աշխատանքները, ասված է Ուկրաինայի նախագահի գրասենյակի հայտարարության մեջ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի խոսքով Ռուսաստանը չի պատրաստվում հրաժարվել իր հիմնական նպատակից Ուկրաինայի նկատմամբ լիակատար վերահսկողություն հաստատելուց։ Ուստի անհրաժեշտ է, որ արևմտյան երկրներ ունենան Ուկրաինային աջակցելու երկարժամկետ ծրագրեր։ BBC-ին տված հարցազրույցում Ստոլտենբերգը նշում է, որ ուկրաինական բանակի հաջողությունները չպետք է կեղծ տպավորություն ստեղծեն Կիևի արագ հաղթանակի վերաբերյալ։ Եվրոպայում գազի գինը ուկրաինական պատերազմի սկսվելուց հետո ընկավ ռեկորդային նվազագույնի։ Տեղեկությունը տարածում է BBC-ին, ինչպես գրում են լրատվամիջոցները, հունվարի 2-ի դրությամբ 1 մեգավատի գինը կազմում է 72.75 եվրո, ինչը գրեթե 5 անգամ պակաս է օգոստոսյան գնից։ Ինչպես հաղորդում է BBC-ին, Եվրոպայում դա բացատրվում է փոքրինչ տաք ձմեռով, որը դարձել է բնական գազի խնայողաբար սպառման պատճառ։ Բելգիայի դատարանի պահանջի հիման վրա Եվրախորհրդարանը սկսել է կոռուպցիոն սկանդալի հետ կապված երկու պատգամավորի Անդրեա Կոցոլինայի և Մարկ Տարաբելլայի անձեռնմխելիությունը վերացնելու արտահերտ ընթացակարգը։ Նրանք երկուսն է սոցիալ-դեմոկրատական խմբի անդամներ են։ Ես արտահերտ ընթացակարգ եմ սկսել Եվրախորհրդարանի երկու պատգամավորների անձեռնմխելիությունից հանելու համար։ Անպատժելիություն չի լինի, գրել է Եվրախորհրդի նախագահ Ռոբերտո Մեցոլլան Թվիտերյան միկրոբլոգում։ Նշենք, որ մինչ այդ Ռոբերտո Մոցելլան հանել է անձեռնմխելիությունը և դադարեցրել էր նույն կոռուպցիոն սկանդալի մեջ ներքաշված փոխնախագահ Եվա Քայլի մանդատը։ Եվա Քայլը Բելգիայի իրավապահները ձերբակալել էին դեկտեմբերի 10-ին, նա մեղադրվում էր կատարի օգտին ապօրինի լոբբինգի մեջ։ Բացի նրանից, հետաքնչյան շրջանակներում ոստիկանությունը ձերբակալել է ևս մի քանի անձի, որոնողական աշխատանքների շրջանակներում 600 000 եվրո է հայտնաբերվել։ Խորվաթիան հունվարի 1-ից միացել է Շենգենյան գոտուն, երկիրն իր ազգային արժույթը կունայից փոխեց եվրոյի և դարձավ եվրագոտու 20-րդ երկիրը։ Խորվաթիան Շենգենյան գոտու 27-րդ երկիրն է, որտեղ անդամ երկրների միջև կարող է ազատ տեղաշարժվել մինչև 400 միլիոն մարդ։ Ինչպես գրում է BBC-ին, փորձագետները կարծում են, որ Եվրագոտին միանալը կօգնի պաշտպանել Խորվաթիայի տնտեսությունը, սակայն իրենք խորվաթցիները մտահոգություն ունեն, որ եվրոյի անցումը կհանգեցնի գնաճի։ Նոյեմբերին Խորվաթիայում գնաճի մակարդակը հասել է 13.5%-ի, ինչը 3 անգամ գերազանցում է ամբողջ Եվրագոտու ցուցանիշը։ Անցումային 14-օրյա ժամանակահատվածում երկրում կունան կմնա շրջանառության մեջ, որպիսի բնակչությունը կարողանա այն փոխանակել եվրոյով։ Խորվաթիան Եվրամիության անդամ է դարձել 2013 թվականի հուլիսի 1-ին։ Այս պահի համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա ժամը 6-ին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, առայժմ։